Բրիտանական ֆիլմերի 13-րդ փառատոնն ավարտված է ամփոփ 6-ին փառատոնի շրջանակում կազմակերպված այլընտրանքային պոստերների սիրո լավագույն հաղորդագրության և սիրո ուժը լուսանկարների մրցույթների արդյունքները։ Հայաստանում Բրիտանիայի դեսպան Քեթի Լիչը վստահեցնում է, որ բոլոր աշխատանքներն էլ արժանի էին հաղթանակի։ Ամեն տարի մենք փորձում ենք այս փառատոնի շրջանակում մարդկանց հետաքրքրել ինչ-որ նոր բանով։ Մենք ամեն անգամ մի նոր միջոցառում ենք մտածում, որպեսզի մարդիկ ոչ միայն ֆիլմերը նայեն, այլ նաև իրենց ստեղծագործ մոտեցումը ցույց տան։